Մեր քաղաքը դաշինքի առաջնորդ Գյումրու քաղաքապետի թեկնածու Մարտուն Գրիգորյանի քարոզարշավը ավանդույթի համաձայն ընթանում է բարեկամական մթնոլորտում։ Բացառություն չէր նաև այսօր, երբ մեր քաղաքը դաշինքի առաջնորդը հանդիպեց գյումրեցիների հետ։ Խոսելով նախընտրական ծրագրերից՝ Մարտուն Գրիգորյանը կրկին անչափ կարևորեց Գյումրիում տուրիզմի զարգացումը։ Որպես քաղաքի բարգավաճման գրավական՝ միաժամանակ կոչ արեց գիտակցաբար գնալ ընտրությունների։ Քաղաքի հետ կապված բոլոր խնդիրներին տեղյակ եմ, ծանոթ եմ։ Սիրելի գյումրեցիներ, այսօր Գյումրին պիտի անի իր քայլը։ Ու սա շատ կարևոր քայլ է լինելու։ Քաղաքը գիտեք, հոգսաշատ քաղաք է, լիքը խնդիրներ ունեցող քաղաք է։ Մեր քաղաքի փրկությունը ճիշտ կազմակերպելն է եւ փորձել խթանել տուրիզմին։ Բարեկարգ թաղամասերը հենց նպաստելու են, որպեսզի նույն տուրիզմը զարգանա եւ նույն տուրիստական կազմակերպություններին լինի հետաքրքրություն բերել Գյումրի եւ Գյումրին ճանաչելի դարձնենք բոլորի համար։ Գիտակցաբար մասնակցեք ընտրություններին։ Հանդիպումից հետո դաշինքի անդամները Մարտուն Գրիգորյանի հետ շրջեցին Գյումրու փողոցներով, արժանանալով գյումրեցիների ջերմ ընդունելությանը։ Մարտուն Գրիգորյան, քաղաք, որին արժանի ես դու։ Քվեաթերթիկ համար 8։